ինձ գիտեմ, սևդո ինտելեկտուալ Վիկտորինը, ուր պարզում ենք որքանով են մեր հյուրերը ճանաչում իրենք իրենց։ Հիմա որ եք Արտյոմ Մարկոսյան։ Համեցիր։ Ողջույն։ Իսկ ո՞նց է, որ հաղորդումը սկսվում է, ո՞ սեղանին ոչ թե երկու աղջիկ կպարեն, այլ երկու համակարգիչ։ Երկու մոնիտոր են կարում հիմա, հա՞։ Դե գիտես, ժամանակները փոխվում են, ժամանակները փոխվում են հիմա։ Այս մոնիտորով երկու աղջիկ չէ, 12 աղջիկ կարանք հնարավորացնենք, եթե ուզենք։ Դե ժամանակները առաջանում են, չէ՞։ Նախ շատ ուրախ եմ, որ ես էլ վերջի վերջո հայտնվեցի այստեղ ու ես ինձ գիտեմ։ Մենք քեզ ավելի լավ գիտենք։ Հա, դե լավ, դե տեսնենք։ Իսկ դու գիտես խաղի կանոնները։ Ես խաղի կանոններին ծանոթ եմ, բայց ես էլ ականում, որ դու անպայման պետք է խաղի կանոններ ասես, այնպես որ լսում ենք։ Խաղի կանոններն են։ Քեզ տալիս եմ քո մասին հարցեր, քո մասին քեզ վերաբերող, որի պատասխանները մենք գիտենք, հաշվել ենք, ճշտել։ Խաղն ունի օգնության հնարավորություն։ Զանգ ընկերոջը, զանգում ես ընկերոջը դեպի հարցնում, որի համար ունես ուղիղ 60 վայրկյան։ 50-50 տարբերակ մեր գործ ընկերոջ կողմից։ Գնացինք։ Ամբողջովին գնացինք։ Հարց առաջին։ Դե։ Հիմա տեսնենք, ես ինձ գիտեմ, թե չգիտեմ, հա, իմ կարծիքով գիտեմ։ Զսպանակ առաջին ֆիլմում մարմնավորել ես դպրոցի տնորենի ընկեր Մարկոսյանի կերպարը, ճիշտ է։ Այո, տնորենն ուներ իր կազմած սև ցուցակը։ Այո։ Հիմա հարց։ Նշվածներից ով չկար այդ սև ցուցակում։ Տարբերակ A. Նելսոն Մանդելան, տարբերակ B. Թուփակը, տարբերակ C. Էդի Մերֆին եւ տարբերակ D. Ստիվի Վանդերը։ Հիշում ես այդ հատվածը։ Եկ հիշենք։ Նախատում էիր, ասում էիր։ Այո, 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 այո։ Իսկ հիշում ես ու՞մ էիր նախատում։ Հրանտին էի նախատում։ Հրանտը հետո դարձավ երկիչ, քամի փչի, հիշում եմ իմ շողությունը վատ չի, բայց Նելսոն Մանդելան, Թուփակը, Էդի Մերֆին, Ստիվի Վանդեր, հա։ Թուփակը հիշում ես այդ որ զսպանակի մեջ էր։ Դա 1999 թվականին։ Այո, հենց դպրոցի հենց հաղորդման մեջ էր, դպրոցին նվիրված, Աղախանյան գրիշն էր խաղում այդ զսպանակում, ես ամեն ինչ հիշում եմ, Աշոտիկ։ Ես ուր տարակին։ Ուրեմն Թուփակը կար, Թուփակը կար, Թուփակը։ Հիշում ես ով է գրել ցուցակը։ Քանի որ մենք ունենք զանգ ընկերոջ հնարավորություն, կարող ես օգտվել զանգ ընկերոջից։ Դե ցուցակ գրողներից մեկը ես եմ, որտեղ սցենարիստներից մեկը ես եմ եղել։ Հիմա մնում է մի հատ հասկանամ, Ստիվի Վանդեր, Նելսոն Մանդելան։ Ինձ թվում է տարբերակ A, Նելսոն Մանդելան չկար այդ ցուցակում։ Նելսոն Մանդելան չկար այդ ցուցակում։ Ասենք այն մարդկանց համար, ովքեր չեն տեսել զսպանակը, այդտեղ գրած էր միայն սևամորտների անուն։ Ահա, ես հա, Նելսոն Մանդելան մարախաղ էին կարել բան էլ։ Նելսոն Մանդելան։ Հա, իմ կարծիքով Նելսոն Մանդելան չկար։ Ես ընդունում եմ քո պատասխանը։ Դե։ Իսկ դու ինչ ես կարծում։ Ես կարծում եմ, որ Նելսոն Մանդելան չկար այդ ցուցակում։ Իսկ ես կարծում եմ, որ դու սխալվեցիք։ Ես սխալվեցի։ Ճիշտ պատասխանն էր Ստիվի Վանդերը։ Ստիվի Վանդերը, չկար, հա։ Չէ, դու գիտեք այդ քանի տարի առաջ էր։ Դա թողարկվել է 1999 թվականին։ 99 թվականին, դե հնարավոր է, էլի որ։ Իսկ պատմություն, հա, 99 թվականից կանք թաղման արարողությունից։ Այդպես մի բան եմ ուզում պատմեմ։ Ես ես մի քանի պատմություններ ունեմ, էլի։ Կոմոդ պատմությունները ոնց հասկացա, դասակարգված են, այո, դասակարգված են։ Կմտնի սենյակ աչի վրա, աչի վրա, այս պատմությունն է ձախի վրա, այն պատմությունը։ Տարեթվերով, տարեթվերով, այո։ Ընկերոջս տատիկը դե արդեն լուսահոգի, մեծ 90-անց կիներ, մի խոսքով արդեն հեռացավ այս աշխարից, մահացավ, հիմա դեմ ենք ընկերներով գնացել ենք, ես ես մի փոքր լոկացիան բացատրեմ, որ հասկանաք էլի ինչ այնտեղ կատարվել է, ուրեմն պատկերացեք, մենք ստեղ ընկերներով կանգնած ենք, մեր ընկերների խումբը ստեղ է, մեծ ծածկում է, մեծ սենց տոհմական գերեզմանակարեր, ուրեմն այդ կողքի գերեզմանություն, մեծ քարեր, տոհմական գերեզմանություն, մենք սենց հետեւ ոնց որ պահկված լինեինք, էլի սենց պահկված օրնա չէին կերևում այդ քարի հետեւը, այստեղ արարողություններ ընդ այդ փոսը բան որտեղ, օյո, այդ ամեն ինչները տեղ, հարազատները, այ այստեղ քարի էս մի կողքը կանգնած էին նվագողները,
նվագողներն են, դուդուկ չիներ, բան, տենց նորմալ, բան, տենց հատուկ խումբ էր։ Գերեզմանի ուստեք կան էլի տենց հատուկ են, որ գերեզմանի զագարը դեմքները կերած բան, տենց պարապած բան։ Գերեզմանը փորի ծանոթ ինչ որ չէ, ընդեղ են, իրանք ընդեղ են, ու մենք որ դուք դենս ցուցակերպան դրած, որ հենց մարդան ավեր բան պետք է նվագեն։ Այդ վիճակներ ես ինչքան հասկացա, որտեղ էդ էր։ Դե ընկերս դե թորնա բան, տենց արդեն որ արդեն պետք է դեն թելերը։ Զգուշ այդ մեկը դուք բնի չիչեսնաս միջև ես չասեմ բան, այդ ընդեղ այդ բանը կամա չկցես բան, ցենց ընդեղ այդ վիճակը, ցենց ընկերս թելերից ցենց մեկը բռնես մեկը, փոխ ցենց մոտ ձեն լսեցի մոտ են կանգնած, ես ցենց տեսնում եմ, մեկը ինքն ինձ աչքով ունքով ասում է դրոն էլի ուսս բան, ես գնացի բան, դե ընկերս է բան, ես գնացի թելը վերցրեցի, ուրեմն հետ ասում եմ դավայցի բանը, ես հանկարծակամ գնացի այդ փոչանքով, ես դե բան դե ոչինչ լավ դե ահ մեր ասեցի ինչ ասես միջև ես չաթեմ ես քեզ ոչ մեծ ծաղարեցի ինքը գնացի ես իմ տեղ այդ քարի տուն կանգնացենք արդեն է որ սենց բռերով հողը գնաց բան ու երաժիշտները ստեղ են մտավ, երաշտությունը մտավ, սես նսում ենք ու վաչ էին նվագում էլի, ես տղեքին ասի հիմա կերք եմ, ես տղեքը ալավ, ասի կերք եմ, բայց չես երքի, ասի $100 վրա հենց հիմա գրազ են գալի երքում եմ, բայց չես երքի, ասի լավ, ասի ես եմ 100-ը հանում դու էլ, հանեցինք, երաժիշտները ստեղանից տենում են, իրանք կամացից գնացիած է տղեկ ասի, միանդ ասի ինձ նայեք ասի, ես երկելու եմ, հա կարեմ, ասում եմ, կարեմ, հաբա իհարկե, ասի նայեք ինձ, ես հենց գլխովան եմ, ուրեմն մտնում եմ, ու բանը շատ գեղեցիկ բան էին նվագում, այդ որպես մի ծաղիկ, իմիջալուց ասեմ, եթե նկատել եք, չգիտեմ, ես նման բաները ֆիքսում եմ, այնտեղ մի երկու կոնկրետ բան կա, որ միշտ նվագվում է, մեկը տարարայ դարարա տարարայ իրայրա, մեկն էլ տարիներ անցան նա, տարիներ նա, եթե նկատել եք, ես ֆիքսել եմ, այդ երկու բանը կոնկրետ նվագվում է, կոնկրետ միշտ, այդ են որ բաներ, թաղման տորթի երգն է, այդ այ աստված ջան, ես դեռ չեմ սխալ ենք անում, բայց դե հիմա մենք փորձում ենք թեթև մոտենալ, 90-ից կիներ հուշտ է շուտ, ու ես որպես մի ծաղիկ, ու երկում եմ, իրանք հողից դուրս եկա, բայց դու գործի ենք իրար հետ, բարև ստեղի, այն ընդեղից հիմա հարազատները եւ բարեկամները բաժատոդն է լիսիշկին, չէ, այլ ձև չկար արդեն բանարած էր արդեն, հիմա ես ովա, ու ոչ չեմ տեսնում, ձենը լսում եմ, բայց երկը չկա, տղեկը մերել են այդտեղ, ահա 100 ձերից վեկալա անցա գնացի, մի խոսքով ասեմ, երկեցի բան, այնտեղ կես են որ վայ սի շլավ էր, սի շլավ էիք մտացել էր, դե ով էր երկ, կեսին դզան էր, չէ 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 բայց չգիտեն միջև վերջ ով է երկել, 100-ը վերցեցի տենց, դուտեղ եք արդեն պախան, բան մի խոսքով տատիկին ճանապարեցինք ու ես շատ ամաչեցի, գիտես իմ համար շատ ինչն էր շատ ամոթ հետ ամեն ինչի մեջ էլի, որ ես երկրորդ տան բարերը չգիտեի, ես երկրորդ տան բարերը մոռացել էի ու դից բան շատ վատ եմ զգացել ինձ էլի, որովհետև ես առաջարկում եմ տարակները թարմացնես եւ անցնենք հաջորդ հարցին, անցան գնացին, չգրված օրենք ֆիլմը հիշում ես, ծողնեի լեգենդար օլա զոմի, երեխա ժամանակ մենք բոլորս այդ կերպարի հիշում եմ, երեսից ավտոներ են գողացել եւ քշել փողոցներում, ես բաներ եկար եմ, ես բաստորին վատ օրինակ եմ հանդիսացել, հա ըհը դնացին գարա, ինչի՞ եք ինձ հյուր հրավիրել, ես չասկծա, բայց նման մարդու հյուր կհրավիրեն, շատ անամոտն եմ ես, ես իմ համար է ամոթ, անամոթը ես եմ, դու ես եմ անամոթը, դե գնացի
Չգրված օրենք ֆիլմում գորը երբ փորձում էր սպանել Ծյոմին, միջև տիպուկ կրակոցը քանի անգամ է կրակում նրա վրա։ Տարբերակ A 8, տարբերակ B 10, տարբերակ G 12 և տարբերակ D 14։ Մեզ բոլորիս հայտնի մեկ էլ, ես չեմ ծրագրել։ Բայց շատ լավ կփախնեիր։ Բայց ինչ դեմքով էլ ինքը կրակում, հիշում եք։ Այդ դու պետք է կարողանաս այդ սաղի դեմքներ անում, այդ ինչ անում էլ։ Դեմքներ կրակում։ 8, 10, 11, 12, կապ չունի, ես չգիտեմ, ստեղ կարա ուրիշ թիվեր լինի։ Հիշեցինք։ Հիշեցի, այդ ամեն ինչ, քանի անգամ էր կրակում։ Ուտա, ես փորձեմ լավ, տենց քրոնոմետրաժ քայլով հաշվեմ էլի։ Թա, թա։ 14 անհնար է, 12-ս էլ չի։ Կամ 8-ա, կամ 10-ա։ Լավ, արի ես անգամ տարբերակ է 8։ Այնտեղ ծաղկամոններ կամ 8 կամ 10։ Չէ, 10 չի հաստատ, որովհետև քրոնոյը որ հիշում եմ, տենց այդքան երկար չէր էլի, մեկը։ 10-ը արդեն ավտոմատն է ոչ իրի ձեր, բայց ինքը չէ։ Ես չեմ կարող, գիտես, բայց այդ դեմքը դե Եվ վերջնական ես ընդունեցի քո տարբերակը։ Այո, բայց մեր տարբերակը ի՞նչ։ Այլ է։ Այլ է, ի՞նչ։ 10, 10 տարբերակն ու սկսալես։ Դե։ Դա։ Սենյակ ներս մտանք։ Հա։ Աչից պատմությունը պատմի։ Անցնում ենք դեպի ուր։ Դեպի ձախն ենք հիմա անցնում, ճանապարհորդությունների բաժին ենք մտնում։ Ուրեմն ես պատմությունը կպատմեմ, որ մտանք ձախ։ Հա։ Ճանապարհորդությունների բաժնից ենք հիմա հանում, Ամստերդամ են գնացել, դա մեր առաջի կամ երկրորդ անգամն էր, չեմ հիշում էլի։ Հյուրախաղերով եք։ Հա, գործով ենք։ Մենակ չես։ Չէ, մենակ չեմ, ընկերներով ենք, գործով ենք։ Հիմա դե ու մենք հայտնվեցինք մի շատ հետաքրքիր օր, հոկտեմբերի 30-ին, իսկ հոկտեմբերի 30-ը շարքային օր չի Հոլանդիայում։ Նշվում է այնտեղ թագուհու օրը, հոկտեմբերի 30-ը, այդ օրը կարելի անել ամեն ինչ։ Դե Ամստերդամում տեղից նա չի որ։ Այդ ոնց որ համալի արտավարը։ Չէ, ստեղի արտավարը դու գիտես ինչ համ է, ինչ բան։ Չէ, չէ, ստեղի արտավարը չէ։ Այդ ուրիշ բան է։ Ամստերդամը դե գիտեք, տեղից տենց ինքը տենց։ Հա, սաղքյան կես Ամստերդամ։ Կոնսերվատիվ քաղաք չէ, այնտեղ տեղից համալի ամեն ինչ կարելի անել, այդ օրը ամեն ինչ կարելի անել, էլի։ Ու դա ոչ պատժվում է, ոչ բան, տենց էլի պատկերացրիք։ Մտանք կաֆի շոփ։ Դիմ կաֆի շոփ։ Կոֆե աթապ է։ Հա։ Կոֆե աթապ։ Թողը պեսերնի։ Կոֆե աթապ։ Ծուխ, բան դե ունենցա որ ես չեմ ուզում։ Ասում եմ դե չէ էլի, չէ, բան, ասի ես լավ կաֆի շոփա, ես գոնե կոֆե խմեմ, էլի։ Բայց ասի ինչ որ քաղցր մի բանով էլի մտնենք չէ լուրջ մտնենք կաֆի շոփ սա բան ես ասի չէ չէ դուք բան արեք մենյուներով բան հատուկ ասի ես ինչ որ քաղցր մի բան ու կոֆե բան մենյու վերցրի շոկոլադ շոկոլադ ասի այս ռանից եմ ուզում հա շոկոլադ բան նա պլիտկա բերեցին ես սուրճ եմ խոմել շոկոլադ էսենց ուտում եմ բան բայց զգում եմ էլի որ ինչ որ Այն ես զգում եմ որ ես չէ էլի, բայց ասում եմ, ես ասում եմ երևի ծուխն է բան տես էլի, այսինքն չէ, բայց զգում եմ գնալով գնացնել եմ կաֆի։ Գնացնել եմ կաֆի։ Արդեն ընկերների գնացնել եմ։ Մի խոսքով, ես մտանք կաֆի շոփ ու դուրս եկանք։ Կաֆի շոփից մենք ցեսս մարեն գալի, բան հիմա սովածացել եմ։ Մի այլ կարգի։ Գիտեք ո՞նց եմ սովածացել, մի այլ կարգի բացել եմ։ Այսպես ասած։ Սոված եմ ասում, դե հիմա պետք է մի բան անենք, ուտելու բան գտնենք, էլի ինչ որ մի տեղից բան։ Եղեցես նեղ փողոցներին, բան։ Մի կերպ sense, ահ, կտանք ինչ որ արաբների շաուրմա։ Ասացի էտա։ Ուրեմն տեսեք շատ հետաքրքիր նա sense սիտուացիա է։ Այնտեղ ամեն ինչ իրար կողքով կա ու շատ քիփա ու դեմ դիմացա։ Ուրեմն շաուրմայի այդ բուտկա ասած, ես sense փոքր տեղ էր sense վիտրիներ։ Դեմս sense դեմս sense դիմացա 2 մետր ենքում։ Девушки лёгкого поведения. Лампери փողոցն է։ Մեկը Ուկրաինոյի էր ու մեկն էր ոնց որ Ուկրաինոյից։ Դե ոնց ասես, դեմ դիմաց ասես, էլի sense վիտրինա, sense զանավեսկա կոպս։ Ու այս ես նստած են։ Ես նստած են։ Մենք էս ովա շաուրմա ենք դե հազիվ, sense ուրեմն sense վիտրինա, նա sense շատ նեղտեղա։ Բերեցին այդ շաուրման, հիմա sense 2 մետր է։ Իրանք sense դից հարաշվումը թողի։ Սպասիկ։ Ու սխալ կա։ Սոված եմ ես այդ հուսով։ Մեկ է դից վիտրինայից sense վեր կացան։ Դուրը բացեցին ու եկան։
Ինչ դա բառը։ Ես մայոնեզ այսինչ սենս։ Ասում եմ ինչ պտի ասի էլի դեն ասում։ Բենի ուգաստիտի ձևուշկու։ Ես նայցի ասի նետ։ Ստաղին ձե։ Ասի նետ։ Դոչն է ասում եմ դա։ Ու ես շատ ամաչեցի։ Այդ շատ ամաչեցի, գիտեք ինչ։ Ոչ յուրացիրեցի։ Հա, գիտես, որտեղ էլ փող չունենք։ Վերջի փողը վերջի շաուրմեն էինք առել։ Առանց մի կոպեկ փողի, էլի։ Թե չէ ուրեմն աղջիկը շաուրմա էր ուզում 1000-ից 1 1000 դրամ էր։ Հոլանդիայում, Ամստերդամում։ Իսկ մենք ինչ ենք անում, կդրուկ անցնենք հաջորդ հարցին։ Կդրուկ անցանք հաջորդ հարցին։ Գնացինք։ Բայց մենք հարցերքում որ ես իմանամ։ 6-րդ զգայարան հաղորդմանը հյուր ես եղել։ Ո՞ ես այդ 6-րդ եղել եմ, եղել մուլավ հիշում եմ ես։ Վերջում գուշակներից ով սխալվեց եւ չգուշակեց, որ հյուրը դու ես։ Տարբերակ A՝ Գաբրիելը, տարբերակ B՝ Կարենը, տարբերակ G՝ Անին եւ տարբերակ D՝ Նարինեն։ Մի րոպե, ես այդ նրան ես կյանքում չեմ մոռանա, մի րոպե։ Նարին Անին էր ոնց, Անի էր։ Այնուց դեպի դաշմասեր, այնուց շոկոլադ է շոկո, ես հիշում եմ այդ հաղորդումը, ես ինձ խոստում եմ տվել, որ այսուհետ 6-րդ, 7-րդ, 8-րդ որ զգայարան ուզում ալնի, ես նման հաղորդման, դա կոնկրետ ֆարս էր էլի այդ ամեն ինչ էլի։ Հանգար չկտրեք ես իմ ասածը։ Ֆարս վատ հաղորդում է։ Չկտրեք կնեղանամ։ Այդ ես լուրջ եմ ասում, որպես 100 տարվա տելևիզիոն շիկել, չկտրեք հանկարծ։ Եթե դա Անին էր, Անին։ Անին էր։ Անին որ վերջում, վայ ես սխալվել եմ, ես կմնայի դիվան։ Անին էր։ Ու դա 1000%։ Տարբերակ։ Ու հանկարծ չասես, չէ։ Ես ընդունում եմ քո պատասխանը։ Այո։ Դե, ի՞նչ ասեմ։ Չէ, եթե նույնիսկ Անին չի, բայց Անինն է, պետք է ասես, հա։ Որ ես ինձ ված չզգամ հանգար։ Դու ճիշտ ես։ Ինչի՞։ Այդքան լավ հարցերը ես չհիշեցի, դա մոռանալ չի դա։ Գորը քանի անգամ է կրակել։ Հոպա չոն դա փակնի։ Հարցերը քտը գորը քանի անգամ է կրակել, բայց դուք հաստատ հաշվել եք։ Հա։ Ես գնալու եմ ստուգ եմ, բայց։ Ես առաջարկում եմ բոլորը հաշվեն։ Սա կրակոցների կինոյի մեջի, հա? Սա կրակոցները հաշվում բաժանել եկել են։ Ինչքան կրակել, ինչքան Երևան, այդ դրանք էլ է պետք հաշվել։ 4-րդ հարց։ Armenia TV-ի ամանորը Դուբայում, ֆիլմում Դուբայի փողոցներից մեկում բոլորովը ձուկ եք վաճառում։ Որ փողոցի վրա եք կանգնած։ Տարբերակ A՝ Al Sebka, տարբերակ B՝ Al Musalla Road, տարբերակ G՝ Al Khalij եւ տարբերակ դ Al Averdian։ Ես կուզեի վերջիններ, եստա գիտես որ կարար մի Al Mahlahne, Al Mahlahne, ինչ ուզեր կարար լիներ, պատկերացնում ես, չէ՞։ Բայց հիշում ես։ Այդ փողոցը հիշում եմ, ձուկը հիշում, Al Mehba, Mebka։ Էս պատասխաններից, նայ, էս պատասխաններից ճիշտը մեկն է, այն մյուսները կողի փողոցներն են։ Ահա դու ահագին հեշտացրեցիր, գիտես, ահագին դա կողքի փողոցներ, ահա կողքի փողոցներն են։ Ես հիշում եմ այնտեղ կա։ Հա, այսինքն Al Mekban, Al Muhassala Raudi, կողքի փողոցներ։ Հասկացան։ Ես համոզված եմ, որ ուրիշ ոչ մեկին այսպես հարցեր դուք չեք տվել, չէ՞։ Առաջ անգամ աչոր Al Mekban, Ahlaben։ Լավ, ես չգիտեմ, դե մեկա էլի, այդ են կրակոցների մյուսն է, էս էլ կրակոցներն են մեջը։ Al Khalij, Al Khalij, հա, Al Khalij, տարբերակ G, հա, տարբերակ G, ընդունեմ։ Դու ունես 50-50 հնարավորություն, դու յանի ու որ զանգեմ, պետք է ասեմ, զանգ, հա, այս զանգեմ ինձ գժիտեղ կդնենք, ասեմ, հիշում եք բան, նախ գժիտեղ կդնեմ, որ ես դա հիշել եմ, որ մենք ընդեղ ինչ-որ ձուկ էինք վաճառում։ Եվ հետո ես էս բաները ասեմ, կասեն չէ, ծում դու լավ չես, հաստատ ու բանը չէ, գանք ապես։ Ուրա, ուր ես։ Գանք ապես, գանք, պետք ենք ինչ անեմ։ Գանք զաղովիկը գտնենք պատասխանենք։ Լավ չես, հլը տուր կողքդ ով կա, տուր տես բանը ասեմ։ Ինչ եղե, ուր է մեր ընկեր։ Ինչ, ուր է։ Ինչի թագ է։ Նենց որ մեկ Al Khalij։ Al Khalij։ Al Khalij, հա։ Տարբերակ կը։ Al Khalij։ Ես ընդունում եմ քո պատասխանը։ Դավայ։ Al Khalij։ Դդդդմ։ Բաուտի շտերա։ Եվ դու սխալ ես։ Դե։ Ճիշտ պատասխանն է տարբերակ B։
Al Musalla Road. Al Musalla Road-ն էր, վայ։ Շատ մոտ է իր, հավատա, շատ մոտ։ Հա, շատ մոտ է։ Դե կողքի փողոցում է, էլի։ Կողքի փողոցում է, շատ մոտ է։ Էս զուգահեռն էր, էլի, Սենտ Al Musalla Road։ Էսպես, էլի, էս Al Musalla Road-ն էր։ Էսպես։ Al Musalla Road-ը։ Իսկ ես մտածում եմ, որ դու Այո։ Դարագում։ Հա, հա, հա։ Հենց մտելենք սենյակ։ Քայլելով եկանք, եկանք, եկանք։ Աճը մտելենք, ծախը մտելենք։ Ուղի գնանք հիմա, հա։ Ուղի գերտանք տմբուշկի վրա։ Ահա։ Բանկա, ասենց ծրար կա, ծրարը բաց պատմություն կա ասիլին կարտա։ Լոնդոն եմ գնում։ Իչանք Լոնդոն, էլի խմբով ենք։ Ես շատ շատ ծխող եմ, էլի, շատ շատ եմ ծխում։ Իմ համար յուրաքանչյուր այդպես այդ ճանապարհորդություն առաջի մտածմունքը ծխելն է, ու հետին ես էլ գիտեմ, որ սա ինչ նստել է ինքնատիրը, ինչ իջնի, մենակ ծխելու թեման է, կռիվները, բան, չեխի չեմ կարա ծխեմ, բան, այդ պատմությունը միշտ, մի խոսքով, սենց մի կերպ ինձ զսպելով, տարել ենք, իջել ենք, բան, հիմա դե արդեն պետք է ծխեմ, որ ինչ ուզում անի, ասում եմ պետք է ծխեմ տղեք, կդատեն մեզ, ասում, ասում չէ պետք է ծխեմ, բա որն ասում եմ կմտնեմ զուգանում կծխեմ։ Բան դե դաչիկներ կա, ասում եմ ես մտնելու եմ ծխեմ, ինչ ուզում ալի, նա Շիրիմեցևը էլ կա, բայց Շիրիմեցևը մտնում եմ ծխում եմ, բան, մտնում եմ ծխեմ։ Ուրեմն մենք էս կանգնած ենք այս զուգարանի սենց մոտ, մեր խմբով կանգնած ենք ու պոլիսմենները այդ անգլիացի սենց այդ պատկերացում եք չեն, կինոների մեջ որ սենց գլոր գլխար կա, սենց այն որ սենց չգիտես ինչի միջև ստեղ չի հասնում, որ stay այդ դիսման, այս դնչի վրա սենց քայլում ես, հենց հերվացան, ես մտա մի անգամից զուգարան, սիգարետը, տեղում, հայտնեմ ես, մի անգամից է, մի հատ գնաց, ասի մի հատ էլ գնաց, ու շուտ շատ արագ դուս եկա, տղեք արդեն կապտած, սևացած, ինձ ասում էին դաչիկի ծուխը, որ բան անում, ընդեղ, ես դուս եկա, վրոզի չեն գալի, պոլիսմենները հեռու էին, դուս եք ասես կանգնացենք, սպասում ենք մեր հերթին, որ անցնենք այդ կոնտրոլը, բան։ Բայց շատ համեց խելոք ժպտա դեմ ժպտերես, չինացի միացիրը պուչուրի չիմադան չիքը գլորել, ասենց գալիս եմ մտնալ զուգարան, մտավ զուգարան, հենց ինքը մտավ զուգարան, ես նոր դուրս եմ եկել, անդեր ես, տաս վարկյան հետո, նո միստը, նո, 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 միստը, նո, երկու թևի տակից բռած ես չինա, նո, I don't smoke, I don't smoke, այրա, you smoke, you don't follow, shut up, սրան տարան, ես չգիտեմ հետո ինչ եղավ, այդ չգիտեմ, հարգելի չինացի, եթե դու հայերեն գիտես, եթե դու հիմա ինձ տեսնում ես, ես ներողություն եմ խնդրում, ես շատ վատ եմ ինձ զգացել, շատ, հարգելի չինացի, ես շատ եմ ափսոսում իմ արածի համար ու շատ վատ եմ զգացել։ Քեզ մեկա տանելու էին, էլի, ու վատ եմ զգացել մի բանի համար, որ մի հատ էլ կարայի ծխեի, ես մի հատ էլ կհասցնեի։ Գոնե։ Ես մի հատ էլ կհասցնեի ծխեի։ Ես քեզ խնդրում եմ, էլի, ես չգիտեմ, որ Բերթումն է հիմա ինձ նայում։ Մեքսիկա կեղնի։ Հա, ուրեմն դես մի անգամից Ամերիկա գնալու նպատակ ունես, չինացին, հա։ Չես Մեքսիկա, լավ, հասկացա։ Իսկ մենք ունենք քո համար պատրաստած եւս հարցեր։ Դե, գնացինք առաջ։ Բեռնով շոուի հայտնի երկրից շենքի շենքի լիֆտում երկը, որի օրիգինալ տարբերակն է մոդեր թոքինգի չերի, չերի լեդի։ Այո, այո։ Հիմա հարց. Որ թվականին է թողարկվել օրիգինալ տարբերակը։ Տարբերակ A 1982, տարբերակ B 1983, տարբերակ G 1984 և տարբերակ թե 1985։ Լավ, արի, դավայ պարազմիսլիմ, տենց լոգիկայով գանք, հա։ Որ թվականին արի սկսենք 82-ից ամենա, տենց ամենա տենց մեծ բանը որ հիշում եմ, դա Բրեժնևի թաղումն էր, ես երեխա էի։ Հա, Բրեժնևի թաղումն էր, այդ գմփոցը իմ տարեկիցները եւ ավելի ավակ սերնդի ներկայացուցիչները հաստատ կհիշեն, էլի, երբ Բրեժնևի թաղումը դե ժամանակ սովետ էր, բոլորը նայում են բում բում բում, սովետը Բրեժնևին Կրեմլովսկին գում տակա գցեցին, այ մեծերը կհիշեն, էլի, ես այդ վաղ երեխա էի։ Լուրջ Բրեժնևին գցել են։ Բրեժնևին գցեցին, մեծերը կհիշեն, հիմա դուք էլ հարցրեք, ուր գցեցին։
Քցեցին, ընդհանրապես քցեցին, Բրեժնևին քցեցին։ 83-ն էլ չի, 84-ն էլ ինձ թվում է, չի, 85-ն է, որովհետև ես դա հիշում եմ, նու մեր սերնդի մեջ դա սկսեց տարածվել մեր դպրոցի մեջտեղի այդ վերջի դասարաններում։ 85-ը ինձ թվում է, որովհետև հետո արդեն 82-ին ես դպրոց եմ գնացել, պետք է մի քիչ էլ մեծանանք, հետո աբարոտ, 85-ը։ 85. Ես մտածում եմ 85-ը։ Ես առաջարկում եմ ընդունել քո տարբերակը։ Ես այնպես այդպես եմ կարծում։ Ես ընդունեցի քո տարբերակը։ Եթե հանկարծ այդպես չեղավ, ի՞նչ կանեմ։ Դիտեր Բոլենին ու Թոմաս Անդերսին։ Լավ, հետ, բայց ի՞նչ ես։ Ես ճիշտ եմ, չէ՞։ Այդ փորձեցին լոգիկայով գանք, էլի, որովհետև անհնար էր, ես շատ փոքր էի, դու կհիշեի, ի՞նչ լավ է։ Անցնենք հաջորդ հարցին։ Անցնենք։ Հարց 6-րդ։ 7.5-երկու նախագծում Լիլի երկի փոխված տարբերակում ռուս աղջիկներից ո՞րի անունը չկար քո կուպլետում։ Տարբերակ A. Տանյայի, տարբերակ B. Յուլիայի, Վալյան չկա, Վալյայի, Վալյան չկա, 1000% ասեք, հա, ու վառեք կապուտը։ Օլյայի։ Վալյան չկա։ Այդ տիպի քեզ էլ հետաքրքիր չէր ընդ այդ արշը բոլշը։ Ինձ բոլոր հետաքրքիր է Վալյան չկա։ Վայլան։ Վայլան։ Հայրեն խոսա։ Վայլան չկա։ Վայլան։ Այն ինքը ուրիշ երկում կար։ Վայլան, դո, Վայլան, դա ինձ երկար։ Վալյան չկա։ Էս երկը հիշում ես։ Որը էս լիլի լիլի մեր երկը լիլի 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 նանա տանյա տանյա Բայց դու ոնց ավելի լավ ես հիշում։ Եվ այսպես որ Վալյան չկա։ Վալյան չկա։ Ընդունում եմ քո պատասխանը, տարբերակ գ Վալիա։ Այո, Վալյան չկա։ Վալիա։ Դու քեզ լավ ես ճանաչում, դու ճիշտ ես։ Գիտես ինչ Ինչ ռուս արջիկներին այդ Իսկ մենք անցնում ենք հաջորդ հարցին։ H2 հերոստալիքի եթերում վարել ես Երևանի գիշերներում հաղորդում, ճիշտ է։ Այո։ H2-ում քո աշխատասենյակի կողքը աշխատում էին քո գոհեկաներից երկու աղջիկ։ Բարելույթներ, ճիշտ է։ Եվ նրանք էին։ Տարբերակ A. Նորան եւ Հայարփին, տարբերակ B. Նորան եւ Հայկուհին, տարբերակ G. Նորան եւ Հայարփին, տարբերակ D. Նորան եւ Արփին։ Դու ունես Երկու օգնության հնարավորություն։ Զանգ ընկերոջ 50-50։ Էդի ես ներքևի սենյակի մասին էի ասում քիչ առաջ, բայց չէ, երկրորդ հարկի սենյակի մասին ախոսքի աշխատ Նորան Գովազդայինի աղջիկներից էր, Նորան հաստատա։ Ինչ։ Նորան հաստատա։ Եվ այ Նորան եւ Հայարփին, Նորան եւ Հայկուհին, Նորան եւ Կարո՞ղ ես օգտվել 50-50 օգնության հնարավորությունից։ Նորան եւ Արփին։ Կարո՞ղ ես զանգել ընկերոջդ, որ մի աղջիկ էլ կար։ Կարո՞ղ է, չէ, հիմա գիտեք ինչ, արդեն ձեզանից ամենից սպասել է։ Կարո՞ղ է իրան ապրիմ առասում են քիչ այնտեղ, բայց իր անունը պասպորտով Հայարփի է։ Հիմա ես իրան կարող եմ գիտեմ որպես Յուլկա կամ ինչ որպես մի բան, դուք ասեք Հայարփի։ Չէ։ Հա։ Այդ այնա ինչ որ կար բոլոր տարբերակներում, հա։ Էնա ինչ կա։ Անունը։ Նորան հաստատա։ Արի դիմենք համակարգչին։ Այստեղ կոկրեինս համակարգիչ է։ 50-50 օգնության հնարավորությունը տրամադրում է մեր գործընկեր Easypay ընկերությունը Easy Wallet online դրամապանակով, որով կարողանում ես կատարել 800-ից ավելի վճարումներ, QR գնումներ ու լիքայլ ֆինանսական գործարքներ։ Դե ինչ համակարգիչ խնդրում եմ հանել։ Երկու սխալ տարբերակը, հա, փաստ։ Երկու սխալ տարբերակ։ Եվ դուրս է գալիս A եւ B տարբերակը։ Տարբերակը։ Մնաց։ Նորան եւ Հայարփին, ըհա, Նարան եւ Արփին։ Նորան եւ Հայարփին, որովհետեւ Նարա չկար, Նորա էր հաստատ։ Կարա գրանցե կապուտը։ Գնաց, կապուտը գնաց։ Դու պատասխանը։ Կապուտը գնաց։ Եվ դու։ Լավ ես հիշում։ Ես ճիշտ արեցի, որ 50-50-ից օգտվեցի։ Օգնեց 50-50-ը քեզ։ Որովհետև մի հոգու հաստատ հիշում էի։ Դու գիտեիր։ Եվ նա հաստատ հիշում էի։ Մի հոգուն հաստատ հիշում էի։ Գործընկեր ենք խոսում։ Բասա է։ Դե, անցում ենք կատարում հաջորդ հարցին։ 1993 թվականին խաղացել ես Կավեն X թիմից։ Այո։ 1/4 խաղից հետո Կավեն 93-ի պատրաստած ռեպորտաժի ժամանակ
X-ից դու ես սկսվել քո տպավորություններով։ Բարակ Ձենով, հիշում եմ։ Ինչու՞ երեխան է։ Այ, իսկ հիմա հարցը։ Նշվածներից ո՞ր միտքն ես արտահայտել։ Դավայ։ Տարբերակ A։ Դե ի՞նչ ասեմ, խաղը հաստատ ծախած էր, կարծում եմ։ Տարբերակ B։ Դե ի՞նչ ասեմ, ժյուրին օբյեկտիվ չէր մեր նկատմամբ։ Տարբերակ C։ Դե ի՞նչ ասեմ, լավ խաղացին կարևորը մասնակցությունն էր։ Այտենց բան ես չի ասի։ Դե ի՞նչ ասեմ, քո լավը լինեն հորս արեմ։ Ուրեմն ես կարամ էլի Էլեն Կապուտի, դուք արդեն Կապուտը վառեք։ Մի հատ էլ կարդա, ես համել կոմենտները հետը կանեմ, էլի։ Տարբերակ A։ Դե ի՞նչ ասեմ, խաղը հաստատ ծախած էր, կարծում եմ։ Տարբերակ B։ Դե ի՞նչ ասեմ, ժյուրին օբյեկտիվ չէր մեր նկատմամբ։ Տարբերակ D։ Դե ի՞նչ ասեմ, լավ խաղացին կարևորը մասնակցություններ։ Տարբերակ D։ Դե ի՞նչ ասեմ, հորը սարև, թող լավը լինեն։ Չէ, չէ, տարբերակ B-ն է։ Դե ի՞նչ ասեմ, ժյուրին օբյեկտիվ չէ մեր նկատմամբ։ B։ Կապուտի մոմենտը խոտ տվեք։ Տարբերակ B։ Այո։ Ես ընդունում եմ քո տարբերակը։ Այո։ Ու գնաց Կապույտը։ Ճիշտ ես։ Բանից պարզվում է, դու լավ հիշողություն ունիս, դու քեզ լավ կիմանաս։ Դե։ Մերսի քեզ, որ եկար, քո հետ շատ հետաքրքիր էր։ Ուզում եմ քո հանդիսատեսին, քո լսարանին ասես մի բան, որից հետո ես կանադառնամ իմ լսարանին։ Ասեմ։ Ես էլ նախ շատ շնորհակալ եմ հրավերի համար, շատ շնորհակալ եմ այս ջերմ մտնորդի համար, լավ մտահղացման համար, բավականին հետաքրքիր հաղորդման համար, շնորհակալ եմ հրավերի համար ու նորից ես ինչ եմ ուզում ասեմ, ցանկանում եմ քեզ, ձեզ բոլոր նոր նախագծեր սկսողներին, բոլոր նոր ձեռնարկներ անուններին կանաչ ճանապարհ, ցանկանում եմ լավ հանդիսատես, հասկացող հանդիսատես, ցանկանում եմ քրտնաջան աշխատանք, որովհետև առանց քրտնաջան աշխատանքի, առանց աշխատելու եւ անկեղծության հանդիսատեսի նկատմամբ երբևիցե ոչ մի բան չի կարող լինել հարատև եւ իսկական։ Այդքան բան եմ ես ձեզ ցանկանում ու էլի բաներ կա, հետո կասեմ, եթե ես դու շատ լավ բաներ կասեմ, հանդիսատեսին նորից շնորհակալ եմ, որ դուք կաք, շնորհակալ եմ հերոստադիտողին, բոլորին, ովքեր որ մեզ դիտում են, ու նորից եմ կրկնում ու չեմ հոգնի այդ բանը կրկնելուց։ Դուք ամենակարևոր մարդն եք եթերային բեմի էկրանի մարդու համար, դուք ամենակարևորն եք, եղեք անպայման առողջ, ուրախ, երջանիկ։ Ես ինձ գիտեմ, հնարավորություն տվեց քեզ վերհիշես քո անցած կյանքը, դու լավ ճանապարհ ունես անցած։ Ես ինձ գիտեմ, հնարավորությունը տալի նորից մտածել ամոթալի պատմությունները, դա լավ է, վատ չի։ Այո, բայց մասնավորապես որ այդ ամոթալի պատմությունն էլ այդպես ամոթալի էլ չէ։ Դա պատմություն է, դա հարստություն է։ Այս շաբաթ մեզ հյուրեր եկել Արտյոմ Մարկոսյանը։ Շնորհակալություն եմ այդում, իսկ մենք կհանդիպենք մյուս շաբաթ ATV-ի եթերում։ Այո։